Մարկ Հիսուսին։ Գիտեք, երեք ես փնտրում էի տիրոջ երեսը եւ երբ որ արդեն եկավ ժամանակը, որ հարցրեցի ինչի մասին խոսեմ, նա ասեց, որ խոսեմ սփոփանքի մասին։ Այսինքն անգլերեն դա comfort, նրա մասին, որ մենք կարծում ենք բոլորս կարիք ունենք դրա։ Մի պահ իհարկե ես մտածում եմ, ասում եմ, Տեր, դե հաճախ խոսում ենք այս թեմայից, բայց ես հասկացա, որ ուղղակի պետք է խոնարհվել եւ հնազանդվել Աստծուն եւ անել այն, ինչ որ նա ասում է։ Փառք Հիսուսին։ Գիտեք, սիրելիներս, մենք բոլորս տարբեր ճանապարներով ենք գնում եւ ունենք տարբեր ժամանակներ եւ ամեն ժամանակ ինչ որ մի բանի համար է տրված եւ ամեն ժամանակներում, ամեն սեզոններում ինչ որ մի բան է կատարվում ամեն մեկիս հետ եւ չի կարող որ բոլորիս հետ ինչ որ ժամանակաշրջանում կատարվի ամբողջովին նույն բանը, որովհետեւ ամեն մեկ, ամեն մի անձնավորություն անհատորեն ինքը իր ճանապարհը ունի Աստծո հետ անցնելու։ Եվ դրա համար ժողովող գրքի 3-րդ գլխում հենց առաջի խոսքից ասում է Աստծո խոսքը, որ կան տարբեր ժամանակներ եւ այդ ժամանակները, այդ սեզոնները տրված են տարբեր բաների համար, տարբեր գործողությունների համար եւ ամեն ժամանակ իր գործողություններն է անցնում եւ կատարվում։ Փառք Հիսուսին։ Գիտեք, 7000 տարիքից ես նկատում եմ մի բան, որ ինչ որ բաներ էր կատարվում, որը շատ անհասկանալի էր ինձ համար, որովհետև գիտեք, հիշեցի մի իմ 7000 տարիքի, այլ ճիշտ ավելի փոքր տարիքի, պատանեկան տարիքի իմ ընկերոջը, որի հետ ես ծանոթացել էի Տալինում, Էստոնիայում 88 թվականին, երբ որ գնացել էինք այնտեղ, մի տղա կար, որը հայեր նույնպես, այսինքն նրանք ընտանիքով հենց մեր այդ թաղամասում էին, նույնիսկ այդ շենքում, որտեղ մենք էինք հանգստանում ընտանիքով, եւ դուրս եկա, որ նա ոչ միայն հայ է, այլ նա նույնպես Երևանից է, եւ ոչ միայն Երևանից, այլ նույն թաղից է, ինչ ես, եւ ոչ միայն նույն թաղից էլ ապրում է, երկու շենք մեզանից ենքում։ Շատ հետաքրքիր է, չէ՞, որ ես մտածում եմ ոնց կարար տենց լիներ, որ նույն ժամանակին մենք լինեինք ու ծանոթանայինք, ու իհարկե երբ որ ոչ միայն այնտեղ ընկերություն արեցինք, բայց երբ որ վերադարձանք Երևան, այնտեղ էլ մի քանի անգամ հանդիպեցինք, իհարկե ցավոք այդքան չմտերմացանք, բայց գուցե լավ էր, որովհետև ընդամենը չեմ հիշում 13 թե 14 տարեկան էինք, ես էլ ինքնել, և գիտեք, ինքը գնացել էր ինչ-որ իր ուրիշ ընկերների հետ լողանալու, մեր վերևի են լճերը, և խորտակվել, մահացել։ Եվ գիտեք, կար մի ուրիշ տղա Սուրեն անունով, որը 15 տարեկանում, երևի հիշում եք այն ժամանակները, որ շատ տարբեր, ասենք թե զենքերը շատ հեշտ էր գտնել, և նա, չեմ հիշում, թե Բալահովիտից ընկած ինչ-որ ռումբերից էր, թե որից էր, բայց նա վերցեց և փորձում էր ինչ-որ բան սարքեր դրա վրա, բայց դուրս եկա, որ մեջը այդ ռումբը դեռ ոնց որ գործող ռումբ էր, և նա տրակեց և կտորների ուղակի բաժանվեց, և ես հիշում եմ նույնիսկ շատ դաժան տեսարան էր, որովհետև հել կտորներ կար, որ հավաքում ենք, և գիտեք, նույնիսկ ասենք իմ, որտեղ սովորում էի տարիներ հետո, մեր ընկերներից, ծանոթներից մեկը 7000 տարիքում մահացավ, նրանից, որ ընկավ ավտովթարի մեջ, մեկը ուրիշ բանից, եկ ասածս էն է, որ կյանքում լինում են տարբեր բաներ, և մենք բոլորս անցնում ենք ինչ-որ ժամանակներով, և մեկի մոտ մի ձև է ստացվում, ուրիշի մոտ ուրիշ ձև է ստացվում, բայց ես ուրախալի լուր ունեմ, որ մենք բոլորս այսօր այստեղ ենք և տիրոջ շնորհքով ենք մենք այստեղ, տիրոջ շնորհքով ես դու ապրում, տիրոջ շնորհքով դու կաս և գոյություն ունես, և ես խորհուրդ եմ տալի քեզ, որպեսզի դու ոչ թե քո ուշադրությունը դարձնես նրա վրա, ինչ որ չունես կամ ինչ դժվարություններ ունես, այլ այն, ինչ որ ունես, և կարևոր է այսօր դու ունես կյանք, այսօր դու ունես հնարավորություն դեռ ապրելու, ունես հնարավորություն աճելու, շարժվելու, ինչ որ գործեր անելու, և բացի դրանից ասեմ, շատ հետաքրքիր է, որ այսօր
մենք մայիս ամսի մեջ ենք եւ մայիսը դա 5-րդ ամիսն է եւ 5-րդ ամիսը սիրելիներս աստվածաշնչի այսինքն 5 թիվը ոչ թե ամիսը 5 թիվը աստվածաշնչում դա տիրոջ շնորհքի եւ բարության թիվն է եւ ես հավատացած եմ սա մարգարեական է որ մենք հիմա մտնում ենք այս ամիս ավելի շատ տիրոջ շնորհքի մեջ եւ տիրոջ բարության մեջ Եվ վերջում ես ձեզ կասեմ իհարկե ինչ անենք այդ ամսի, այսինքն 5 թվի հետ։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Ռոմեացի 12:15-ը ասում է ուրախացողների հետ ուրախացեք եւ լացողների հետ լացեք։ Գիտեք, եթե Աստված ուզենար, այսինքն այս Աստված ոչ թե ուզենար սխալվեցի, Աստված եթե իմանալով, որ միայն լավը պետք է լինի, ինքը միայն խորհուրդ կտար, որ դե միշտ ուրախացեք, որովհետև միայն ուրախալի պահեր են լինում կյանքում։ Բայց Աստվածաշնչում տրված է այս տեղը, որը ցույց է տալի, որ լինում են պահեր մեր կյանքում, երբ որ մենք լացում ենք, երբ որ մենք վշտի մեջ ենք, երբ որ մենք դժվար իրավիճակների մեջ ենք եւ բոլորս անցնում ենք։ Եվ գիտեք Որտեղից կարող են գան այդ դժվարությունները, իհարկե կարող է լինել նրանից, որ մենք ինչ-որ մի բան կորցնենք, այսինքն կարող ես կորցնել քո հարազատին, կարող ես կորցնել քո ֆինանսները, կարող ես կորցնել քո աշխատանքը, կարող ես կորցնել քո հարաբերությունները կամ նույնիսկ քո ընտանիքը, մարդիկ շատերը կարող են վիշտ ունենալ ուրիշ պատճառներով, կարող է մեկը դժվարությունների, նեղությունների մեջ լինի նրա համար, որ չի կարում երեխա ունենա, մյուսը մի ուրիշ պատճառով, սիրելիներս, պատճառները շատ են այս աշխարհում։ Եվ ես ձեզ ասեմ, ինչքան քանի որ կա սատանան այս երկրագնդի վրա, կլինի ցավը, կլինի տառապանքը, կլինի անիրավությունը, եւ մենք բոլորս էլ անցնում ենք նման բաներով։ Գիտեք, նույնիսկ ասեմ ձեզ, շատ հետաքրքիր էր, որ Երեք երեկոյան իմ կնոջս եւ փոքր ամենաաղջկաս հետ որոշեցինք դուրս գանք ման գանք արդեն երեկոյան շատ ուշ էր եւ գիտեք երբ որ ման էին գալի իհարկե իմ աղջիկս լինելով շատ աշխուժ եւ փոքր նրան ամեն բան հետաքրքիր է նա վազում է մեկ մի կողմ մեկ մյուս կողմ եւ փորձում ես նրան հանգստացնես եւ ասես սա կարելի է սա չի կարելի սա արա սա մի արա փողոցը մի անցի կանգնի ձեռքս բռնի եւ այլը եւ մի պահ արդեն մոտիկանում ենք մի խանութին եւ կինս պետք է մտներ այդ խանութ որ որևէ մի փոքր բան գներ եւ մենք մնացինք երեխայից հետ դուրսը եւ գիտեք մի երկու քայլ անցել էի առաջ իմ փոքրիկից նայում էի կնոջս վրա որ գնում էր եւ հանկարծ լսեցի մի ձայն լաց եւ պատտվեցի տեսա իմ երեխաս այս մայթի վրայից ընկել է փողոցի վրա եւ իհարկե ես նրան բարձրացրեցի հանգստացրեցի եւ ասեցի այդ ո՞նց տենց եղավ որ ընկար ասում է ես փորձում էի փողոցը անցնեի ես ասացի բայց դու քեզ քանի անգամ ասացինք որ փողոցը պետք է չի մենակով անցնել գիտեք ասածս նայա սիրելիներս որ հենց երեկվա այդ օրինակով ես հասկացա մի բան որ շատ ժամանակ մենք մարդ լինելով անում ենք ինչ-որ բաներ որ մենք նույնիսկ գիտենք որ չի կարելի բայց շարունակում ենք անել եւ գուցե մեր բարեկամն է մեզ սովորեցրել կամ մեր ծնողը գուցե մենք սովորել ենք աստվածաշնչով կամ սովորել ենք ինքներս ասենք ինչ որ մեկին լսելով նրա մասին որ մենք պետք է ապրենք մի ձևով բայց ցավոք սրտի մենք չենք անում միշտ այն ինչ որ պետք է անենք եւ դրա համար ունենում ենք խնդիրներ բայց գիտեք իմ երեխայի օրինակի վրա ես հասկացա մի բան որ երեխաս այո նա ընկավ եւ նա քերզեց իր ձեռքը քերզեց մի քիչ իր ոտքը եւ հուզվեց եւ լացեց որովհետեւ ցավ վերապրեց բայց եթե ավելի խորը մտածես դրա մասին դու հասկանում ես որ ընկնելով այդ պահին մայթի մոտ նա գուցե իրեն ցավացրեց բայց նա
Աստված նրան պահեց ավելի վատ մի դժբախտությունից եւ վթարից, որ կարող էր կատարվել, եթե նա հանկարծ դուրս գար վազեր փողոցի վրա։ Եվ դրա համար սիրելիներս, մենք հասկանում ենք, որ ոչ ամեն ինչը, որի միջով որ մենք անցնում ենք, դա կատարվում է նրա համար, որովհետև ուղղակի պետք է մեզ ցավա, կամ որովհետև դա թշնամին է մեզ ցավացնում, այլ լինում են դեպքեր, որ մենք անցնում ենք ինչ-որ բաների միջով, որովհետև ինչ-որ մի ավելի մեծ բանից Աստված մեզ պահում է, կամ նրա պատճառով, որ մենք ինչ-որ բան պետք է սովորենք։ Եվ ես ասեմ ձեզ, որ ինչպես ասեցի, որ շատ ժամանակ մեր փորձությունները, սիրելիներս, որ կատարվում են մեր կյանքում, շատ ժամանակ կատարվում են մեր սխալների պատճառով, որովհետև մենք ինքներս ճիշտ չենք պահում, որովհետև ինքներս ճիշտ քայլեր չենք գցում, որովհետև մենք ճիշտ չենք մտածում, որովհետև ճիշտ չենք խոսում եւ ճիշտ բնավորություն չունենք, որպիսի անենք ամեն ինչ ճիշտ ձևով համապատասխան Աստծո կամքի։ Հակոբոս առաջի գլխում երկրորդ խոսքը ասում է բոլորովին ուրախություն համարեցեք եղբայրքս, երբ որ կերպ փորձանքների մեջ ընկնեք։ Շատ հետաքրքիր է, չէ՞, որ Աստծո մարդը, Աստծո առաքյալը նա չի սովորացնում այդ ձևի ավետարան, որ գիտեք, եկեք Աստծո մոտ եւ ամեն բան լավ կլինի եւ ձեր ֆինանսները կլավանան եւ սա կլավանա եւ դուք միշտ պաշտպանված կլինեք։ Այո, եւ ամեն, մենք պաշտպանված ենք, բայց մենք հասկանում ենք, որ նույնպես մենք ունենում ենք տարբեր փորձություններ։ Եվ Հակոբոս այստեղ սովորեցնում է, ասում է, որ երբ որ կերպ փորձանքների մեջ եք ընկնում, ուրախացեք դրանից։ Երրորդ խոսքը ասում է՝ գիտենալով, որ ձեր հավատքի փորձությունը համբերություն է գործում։ Իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Այսինքն մենք հասկանում ենք, սիրելիներս, որ այն ինչ որ Աստված մտածել է ամեն մեկիս համար, այն ինչ որ Տերը տեսել է մինչև մեր ծնվելը, ամեն մեկիս համար այդ ամբողջությունը, ցավոք սրտի մենք շատերս չենք կարողանում հասնել այդ ամբողջությանը, այն պատճառով, որովհետև մենք չենք կարողանում ճիշտ որոշումներ ունենանք, չենք կարողանում անել դա, որովհետև չունենք ճիշտ բնավորություն։ Իսկ չունենք ճիշտ բնավորություն շատ ժամանակ, որովհետև չենք անցնում ինչ որ բաների միջով, որը մեզ կփոխի։ Իհարկե, սիրելիներս, ինչպես ասացի, մեծ մասամբ մեր գայթակղությունները նրանք սկսում են հենց մեր պատճառով։ Նույն գլխի մեջ, եթե նայենք 13-րդ խոսքում, ասում է հետևյալ խոսքերը. «Ոչ ով, որ փորձության մեջ է, չասե, թե Աստվածանից են փորձվում, որովհետև Աստված չար բաներով չի փորձում, ինքն էլ ոչ մեկին չի փորձում, բայց ամեն մեկը փորձվում է բուն իր ցանկությունից, հրապուրված եւ խապված»։ Պատկերացնում եք, սիրելիներս, որ ստացվում է, որ Տերը ինքը երբեք մարդուն չի փորձում։ Փորձում ենք, փորձության մեջ ենք մենք ընկնում ինքներս մեր սխալների պատճառով, որովհետև մեր սիրտը շատ ժամանակ ճիշտ չի, որովհետև մեր բնավորությունները նրանք չեն համապատասխանում Աստծո կամքին։ Եվ գիտեք, իհարկե համաձայն եմ, որ երբեմն կան բաներ, որ պատահում են մեր կյանքում, որը, ասենք, մեր պատճառով չի կատարվում։ Այսինքն, ես չեմ ասում, որ միշտ կատարվում է ամեն բան մեր պատճառով, որովհետև մենք ենք մեզ սխալ պահի։ Երբեմն լինում են ինչ-որ իրավիճակներ, որ կարող է պատահի քո ծնողիդ պատճառով կամ քո տատիկիդ, պապիկիդ պատճառով, որովհետև Աստծո խոսքը շատ պարզ ասում է, որ նրանք, ով որ հավատարիմ են Աստծուն, հնազանդ են Աստծուն, նա մինչև 1000-րդ սերունդ կորնի նրանց, եւ մինչև 3-րդ եւ 4-րդ սերունդ կանիցի նրանց, ով որ անհնազանդ են եղել։ Այսինքն, երեխան կարող է ծնվել եւ չիմանալ, ինչու է նա ընկել ինչ որ խնդիրների մեջ, ինչու նա ունի ինչ որ անհաջողություններ կյանքում, միայն այն պատճառով, որ իր ծնողները կամ նրա տատը եւ պապը նրանք անհնազանդ են եղել եւ չար մարդիկ են եղել։ Փառք Հիսուսին։ Գիտեք, սրանից մի քանի օր առաջ մի երիտասարդի հետ հանդիպեցի եւ նա ինձ ասեց, հովիվ, ես չեմ կարող հասկանալ,
Ես իմ սխալների իմ սխալներս որ արել եմ ես հասկացել եմ եւ գիտակցել եմ ոչ միայն հասկացել գիտակցել եմ ես ապաշխարել եմ Աստծո արչեւ ոչ մի անգամ մի քանի անգամ ապաշխարել եմ եւ ում որ ումից որ պետք էր ներեգություն խնդրել խնդրել եմ բայց կարծես թե փորձությունը շարունակվում է կարծես թե այդ նեղությունը չի ավարտվում իմ կյանքում եւ ասում եմ ես չեմ հասկանում ինչի է դա այդպես սիրելիներս պետք է մենք հասկանանք որ երբ որ մենք ապաշխարում ենք աստծո առջև եւ ամեն բան շտկում ենք աստծո հետ եւ մարդկանց հետ իհարկե հոգեոր աշխարում ամեն բան շտկվում է իհարկե աստված նա կանգնեցնում է ամեն ձևի անեծք իհարկե աստված սրբում է քեզ ամեն ձևի մեղքից բայց բաներ կան երբ որ մենք անում ենք այս աշխարհում ինչպես աստծո խոսքն էլ ասում է ինչ ցանում ես դա հնձում ես որ եւ լինում է ժամանակներ եւ մենք ցանում ենք մարմնի մեջ ցանում ենք մեղքի մեջ եւ ուզենք թե չուզենք մենք սկսում ենք ինչ որ ժամանակ հնձել այն ինչ որ մենք ցանել ենք իհարկե չեմ ասում որ դա միշտ է կատարվում որովհետեւ իհարկե կա աստծո շնորհքը եւ Տերը կարող է կրճատել դա եւ Տերը կարող է նույնիսկ ամբողջովին հանել դա իր շնորհքով բայց գիտեք ոչ ոք ձեզ խոսք չի տալի որ դա պետք է լինի այսինքն գործում է միշտ օրենքը ինչ որ ցանում ես դու դա հնձում ես բայց աստված կարող է իր շնորհքով նա ողորմի քեզ եւ որովհետեւ նրա խոսքը շատ պարզ ասում է որովհետեւ ում ուզում եմ ողորմում եմ ում չեմ ուզում չեմ ողորմում աստված է գահի վրա նստած եւ նա է որոշում ոչ թե որոշում է հովիվը ոչ թե որոշում է առաքյալը ոչ թե որոշում է քո եղբայրը կամ հայրդ քո մայրը ոչ թե դու ես որոշում, այլ Աստված, որովհետև նրա իշխանության մեջ է, նա ինչ կարող է անել, սիրելիս։ Դրա համար պետք է դու հասկանաս, որ նման իրավիճակներ լինում են։ Եվ իհարկե մենք կարող ենք հիշել պատմությունը, սիրելիներս, Հովսեփի, իմ սիրած ամենա մարդկանցից մեկը Աստվածաշնչի, եւ ամեն անգամ, երբ որ ես լսում եմ, այսինքն կարդում եմ նրա մասին, իմ աչքերս լցվում են արդյունքներով, որովհետեւ շատ գեղեցիկ պատմություն է Հովսեփի պատմությունը, որովհետեւ երբ որ նայում ես մարդկային ձևով, դու հասկանում ես, որ շատ անիրավ ձև նրա հետ վարվեցին նա ընդամենը լինելով օծյալ իսրայելի որդիներից մեկը 11-րդը նա ընդամենը եկավ իր եղբայրներին եւ իր հորը եւ մորը պատմեց այն տեսիլք այսինքն այն երազը որ նա տեսել էր որ լուսինը եւ արևը եւ աստղերը նրանք խոնարհվում են իր առջեւ եւ իհարկե մարդիկ նրանք լինելով շատ նախանձ նրանք ուղակի վերցրեցին նրա եղբայրները եւ վաճառեցին նրան եգիպտացիներին պատկերացնում եք սիրելիներս թե արդեն այդ երիտասարդը փոքր տարիքից ինչեր էր վերապրել որ նրա հարազատները նրան մատնեցին նրան վաճառեցին ոչ թե ուղակի վաճառեցին այլ վաճառեցին ստրկության մեջ վաճառեցին ուրիշ երկիր վաճառեցին որ նա էլ չերևա որպեսզի ապացուցեն որ այն երազանքը այն տեսիլքը որ նա տեսել այն երազը որ նա տեսել է դա աստծուց չի եղել դա է միշտ մարդու ճանապարհը որովհետև նրանք շատերը սնվում են սատանական տեսիլքներով նախանձով եւ չարով եւ դրա համար արեցին նրանք այն ինչ որ արեցին բայց մենք տեսնում ենք որ Աստված Հովսեփի հետ էր որ Աստված այդ ստրկության մեջից նրան հանեց եւ դրեց նրան մի տան մեջ որտեղ նա բարձրացավ եւ նա դարձավ այն մարդը որ տնտեսում էր այդ ամբողջ այդ մարդու ունեցվածքը եւ մենք գիտենք այդ պատմությունը որ եղավ մի դեպք որ կինը այդ մարդու այդ հարուստ մարդի նա եկավ եւ փորձում էր գայթակղել Հովսեփին եւ Հովսեփը հրաժարվեց եւ նրա պատճառով որպեսի ոչ թե նրան եկան եւ ասացին շատ շնորհակալ ենք քեզանից որ դու դա չարեցիր այլ եղավ հակառակը սիրելիներս հակառակը եւ նրան վերցեցին եւ բանտարկեցին տարիներով Եվ իհարկե շատ ժամանակ մենք ինքներս նայում ենք մեր կյանքին եւ նայելով Հովսեփի կյանքին մենք ասում ենք բայց ինչքան սա անարդար է նա կանգնեց Աստծո խոսքի վրա նա մնաց արդար նա ոչ միայն Աստծոն մնաց հավատարիմ նա մնաց հավատարիմ այն տիրոջը ում ծառայում էր նա չկպավ եւ չկեղտոտվեց բայց վարձկը այդ լավի վարձկը այդ արդարության ոչ թե գովասանքներ սիրելիս այլ վարձկը այդ արդարության նա էր որ նա բանտարկվեց եւ նա
չգիտեր թե ինչքան կարող էր մնալ այնտեղ։ Սիրելիս, եւ երբ որ մենք տենում ենք, մենք կարող ենք իհարկե մտածենք, բայց Աստված տեսնում էր այդ ամեն ինչը։ Աստված Հովսեփի հետ էր, Աստված տեսավ, որ նա արդար էր, Աստված կարող էր նրան միանգամից ազատել։ Չէ, շատերս մենք այդպես ենք մտածում, սիրելիներս, բայց Աստված նրան չազատեց, գիտես ինչու։ Որովհետեւ Հովսեփի մոտ դեռ այդ սեզոնն էր, որովհետեւ դեռ նրա մեջ պետք է կատարվեին այն բաները, որը պետք է կատարվեին, սիրելիս։ Հռոմեացիս 5-րդ գլխում 3-րդ խոսքը, ես շատ եմ սիրում այստեղը, սիրելիս, 3-ից 5-ը, Հռոմեացիս 5:3. Եվ ոչ միայն այսքան, այլ նեղությունների մեջ էլ պարծենում ենք, գիտենալով, որ նեղությունը համբերություն է գործում, համբերությունը փորձառություն, այսինքն բնավորություն, ուրիշ թարգմանությունը ասում է, և փորձառությունը հույս, հույսն էլ չի համաչեցնում։ Սիրելիներս, մենք տեսնում ենք, որ կատարվում է հետևյալ բանը, որ երբ որ մարդու կյանքում գալիս է նեղությունը, եւ ես խոսում եմ հիմա Աստծո մարդկանց մասին, երբ որ դու ապրում ես ինչ-որ նեղություններ, քեզ թվում է, թե շատ անարդար է, եւ դու մտածում ես եւ աղոթում ես եւ ասում ես, հեսա կպրծնի, բայց ինքը չի պրծնում, մեկի մոտ շուտ է պրծնում, մյուսի մոտ շուտ չի պրծնում, եւ դու մտածում ես, արդյոք Աստված չի լսում, կամ իմ ձայնը չի հասնում վերև, կամ ինչ Աստծո ականջները փակ վել են իմ աղոթքների վրա, կամ ես այդքան անարդար եմ, որ նա չի լսում ինձ։ Սիրելիս, ես քեզ կարող եմ ասել, որ երևի Հովսեփն էլ ամեն օր աղոթում էր եւ ասում էր, Տեր, դու տեսնում ես, թե ինչ է կատարվում, թե ինչ արեցին ինձ հետ, ես վարվեցի արդար ձևով եւ ինձ անարդար ձևով վերցրեցին եւ նստացրեցին։ Սիրելիս, դու այսօր գուցե ինքդ էլ մտածում ես նման բանը, ինչի է դա կատարվում, բայց մենք կարտացինք, որ նեղությունը բերում է համբերություն, համբերություն է քո մեջ ձեռք բերվում, ինչպես Աստծո մարդ, ինչպես քրիստոնյա, սիրելիս, եւ համբերությունով դա չի ավարտվում, համբերությունը, սիրելիս, ասում է, որ բերում է փորձառություն, կամ ես սիրում եմ թարգմանությունը, որ թարգմանվում է քո մեջ կերտում է բնավորություն, այսինքն Աստված պատրաստում է այդ նեղության միջով, որ դու ունենաս այն բնավորությունը, որը պետք է ունենաս այն ապագայում, երբ որ կլինի լիությունը քո կյանքում։ Լսում ես ինչ եմ ասում։ Ես ուզում եմ կրկնեմ, Աստված թույլ է տալի նեղությունը քո կյանքում այն պատճառով, որ դու փոխվես քո բնավորության մեջ եւ պատրաստվես այն ժամանակին, այն սեզոնին քո կյանքում, որը նա պատրաստել է, այն գագաթնակետը, որտեղ դու պետք է լինես, այն լիությունը, որ նա ունի քո համար, այն մարգարեությունը, որ դու տեսել ես քեզ, բայց ոչ մի ձև չես կարում հասնես։ Սիրելիս, եթե չլինի այդ նեղությունը, այդ համբերությունը ձեռք չես բերի, եւ այդ համբերությունը չունենաս, չես ունենա այդ բնավորությունը։ Իսկ երբ որ ունենաս, սիրելիս, այդ բնավորությունը, դու կտեսնես, որ դու կհասնես այնպիսի բաներին, որ ինքդ կզարմանաս։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխը 8-րդ խոսքը ասում են նման բաներ. Արթուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամին սատանան գոռոս արյուծի պես ման է գալիս և որոնում է, թե որին կուլտա, որին հակառակ կացեք, սիրելիս, հակառակ կանգնիր սատանային։ Լսիր, ես ուզում եմ, որպեսզի դու հասկանաս, իհարկե լինում են ժամանակներ կյանքում, երբ որ Աստված է քեզ տանում այդ դժվարությունների միջով և թույլ է տալի, որպեսզի դեռ մնաք հո կյանքում այդ դժվարությունը, բայց շատ ժամանակ մարդկանց կյանքում այդ դժվարությունը լինում է, որովհետև սատանան է գալիս, եւ որպեսզի դու ճիշտ հասկանաս, թե ճիշտ տեղում ես դու արդյոք, թե ոչ, բոլոր դեպքերում, սիրելիս, երբ որ գալիս է քո մոտ ամեն ձևի դժվարությունը, հակառակությունը, դու անպայման կանգնիր Աստծո խոսքի վրա, եւ այն զորությունը, այն իշխանությունը, որ Աստված քեզ տալիս է, օգտագործիր, որպեսզի վրընդես սատանային, հակառակ կանգնի, եւ հակառակությունը շատ ժամանակ կարող է ոչ թե լինել խոսքերով ուղակի, սիրելիս, այլ հակառակությունը նրանում է, որ դու քո մեջ ամուր կանգնած ասում ես, ես կանգնելու եմ մեկը, դու չես կարող ինձ պարտել սատանա, գնա իմ մոտից, որովհետեւ իմ Աստված իմ հետ է, որովհետեւ իմ Աստված տալու է ինձ հաղթանակ։ Սիրելիներս, ասում է շարնակությունը,
որին հակառակ կացեք հավատքով հաստատված, գիտենալով, որ ձեր եղբայրներն էլ, որ աշխարհքիս մեջ են, նույն չարչարանքներն են քաշում։ Լսում ես, Պետրոսը առաքյալ լինելով նա ամենամեծ առաքյալներից ունենալով այդ զորությունը եւ գիտես սիրելիս առաքյալը այն մարդն է որը լսում է Աստծո խոսքը ոչ միայն իր համար ասում է որ ասում եմ այն ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին դա է առաքյալների ամենակարևոր առաջադրություններից մեկը սիրելիներս որպեսի առաքյալները ասեն այն ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին եւ սա այն է ինչ որ Աստված ասում է եկեղեցիներին ասում է որ հակառակ կանգնեք սատանային որովհետև ձեր եղբայրները եւ քույրերը աշխարի վրա նրանք անցնում են նման չարչարանքներով սիրելիներս այսինքն իմ ասածս նա է որ դու քո դժվարությունների մեջ քո նեղությունների մեջ դու մենակ ես իմ սիրելի քույր եւ եղբայր դու մենակ ես քո եղբայրները եւ քույրերը նույնպես անցնում են նման վիճակներով Եվ հավատարիմ է Տերը, նայեք ինչ է ասում 10-րդ խոսքը, եւ ամեն շնորհքի Աստված, որ մեզ կանչեց իր հավիտենական փառքի մեջ Քրիստոս Հիսուսով, ձեզ, որ մի քիչ չարչարվում եք, կատարյալ անի, հաստատի, զորացնի եւ հիմնի Հիսուսի անունով։ Սիրելներս, մի փախեք, ինչպես Հակոբ ասեց, ուրախացեք, երբ որ ընկնում եք փորձությունների մեջ։ Գիտեք, երբ որ ես ավելի երիտասարդ քրիստոնյա էի, ես շատ տանջվում էի նրանից, որ ինչ որ հատ դժվարություններ են, անհաջողություններ են, ինչ որ նեղություններ են, բայց երբ որ ես հասկացա, երբ որ ես գիտակցեցի, որ իմ վստահությունը Աստված է, երբ որ ես հասկացա, որ իմ կյանքս իմս չէ, այլ նրանն է, որ նրա ձեռքերի մեջ է, որ ապրեմ ես, թե ես մահանամ, նրա փառքի համար պետք է անեմ, ուտեմ ես, թե չուտեմ, ծոմ պահեմ, նրա փառքի համար պետք է անեմ, երբ որ դու դա հասկանում ես, Եվ որ դու ուրանում ես ինքդ քեզ եւ քայլում ես նրա հետեւից հասկանալով որ դու ամբողջովին նրա ձեռքերի մեջ ես դու մտածելու բան չունես դու գիտես հաստատ ով է քո մեջ ապրում եւ դու գիտես ուր ես դու գնում եւ դու գիտես որ նույնիսկ եթե դու չարչարվում ես այսօր վաղը դու կունենաս ազատություն հալելույա Փառք Հիսուսին Փառք Տիրոջը Սիրելիներս, իհարկե կան ժամանակներ, որ ուզում ես հանձնվել, ես հասկանում եմ դա, իմ կյանքում գիտեք քանի անգամ է եղել, որ ուզում ես ուղակի հանձնվել, որովհետև քեզ թվում է, թե այն բեռը, այն ծանրությունը, որը քո վրա է, ավելի մեծ է, քան թե դու կարող ես կրել, բայց Աստծո խոսքը շատ պարզ ասում է, որ քեզ չի տրվել ավելի շատ, քան թե դու կարող ես տանես։ Եթե դու քո վրա եկելա դա, այդ ծանրություն, այդ բեռը, ուրեմն դու այն մարդն ես, որ կարող ես դա տանես, սիրելիս։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք, ուզում եմ ձեզ ասեմ, որ նույնիսկ այս աշխարհում, որպես սփոփանք, գիտեք, այս աշխարհում, երբ որ նայում ես, կար մի ժամանակ, որ հետաքրքրված էի տարբեր հաջողակ մարդկանց կյանքով, այսինքն բոլոր միլիարդատերների, բոլոր այն մարդկանց, որոնք իրականում մեծ բարձունքների են հասել, եւ դու նայում ես, որ նրանց ամենագերագույն հաղթանակը միշտ նրանում է եղել, որ նրանք չեն հանձնվել երբեք, որ նրանք երբ որ նույնիսկ կորցրել են, նրանք շարունակել են Մենք բոլորս սիրելիներս մեր կյանքում կորցրել ենք ինչ որ բաներ։ Մենք կորցրել ենք եւ գիտեք կան մարդիկ, որոնք հանձնվում են կորուստից հետո։ Կան մարդիկ, որոնք փորձում են մի անգամ չի ստացվում, երկրորդ անգամ չի ստացվում, երրորդ անգամ չի ստացվում, ասում են դե արդեն մեծ եմ, արդեն տարիքս առել եմ, էլ չեմ կարող ես պայքարեմ, էլ չեմ կարող ես կռվել ու նրանք հանձնվում են, բայց ես ձեզ ասեմ, գուցե հենց այդ ժամանակա քո ժամանակը հաջողության
Երբ որ նայում ես բոլոր այդ հարուստ մարդկանց, նույնիսկ մեր երկրի նախագահ Թրամփը, երբ որ նայես, նա մի քանի անգամ կորցրել է ամեն բան, մի քանի անգամ ունեցել է բանկրոպսի, նա ամբողջովին կորցրել է, բայց նա չի հանձնվել, նա ոտքի է կանգնել և շարունակել է այնքան, մինչև նա հասնի հաղթանակի։ Սիրելիս, ես խնդրում եմ քեզ, մի հանձնվի, գնա առաջ, գնա առաջ, որովհետև հաղթանակը շատ մոտ է։ Հեսու 1:9 Աստված նման խոսքերն այս խոսքերն է ասում Հեսուին. Ահա քեզ պատվիրում եմ։ Լսիր, սա պատվեր է Աստծոց։ Զորացիր եւ քաջ եղիր։ Մի վախենա։ Եվ մի զարհուրիր, որովհետեւ քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն տեղ, ուր որ գնաս։ Ուր որ գնաս Աստված քո հետ է։ Դու կասես Հովիվ Ռուբեն, բայց երբ որ ես կորցնում եմ էլի իմ հետ, այո, քո հետ է։ Քո հետ է եւ նա անցնում է քո հետ եւ քեզ փոփում է եւ քեզ խաղաղություն է տալի։ Այդ դժվարության, այդ նեղության ժամանակ տալիս է քեզ այդ հանգստությունը, տալիս է խորհուրդը։ Ընդամենը, եթե դու լռես եւ փորձես լսես նրան, թե ինչ է նա ասում քեզ, դու կտեսնես, որ կստանաս բոլոր պատասխանները քո կյանքի, թե ինչ պետք է լինեն քո մյուս քայլերը։ Սաղմոս 27-ում Դավիթը երգում է հետևյալը. Տերն է իմ լույսը եւ իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ, Տերն է իմ կյանքը, կյանքի զորությունը, ես ումից պիտի սարսափեմ։ Սիրելներս, եթե դու գիտես, որ Տերը քո հետ է, եթե դու գիտես, որ Հիսուսը քո մեջ է բնակվում, ումից պետք է վախենաս, ինչ ունես դու վախենալու։ Սիրելիներս, իհարկե ես հասկանում եմ, որ կարող են, ինչպես ասեցի, լինել ուրիշ պատճառներ, երբ որ դու անցնում ես նեղությունների միջով։ Եվ պատճառներից մեկը կարող է լինել նա, որ դու քո կյանքով, քո ապրած կյանքով դու կարող ես լինել օրինակ եւ խորհուրդ որևէ մեկի համար։ Դու կարող ես մտածես, որ բայց դա արդար չի, ինչի ես պետք է նեղության մեջ անցնեմ։ Լսի, որովհետև դու կարող ես, դրա համար դու անցնում ես այդ նեղության միջով։ Բայց գուցե այն մյուս քո եղբայրը եւ քույրը, որ նեղության մեջ է, նա այդքան ուժեղ չի։ Եվ գուցե քեզ ոչ ոք չի եկել այդ խոսքերը չի ասել, բայց դու կլինես այն մարդը, որը կգնաս եւ կասես։ Նայեք ինչ է ասում Աստծո խոսքը 2-րդ Կորինթացից առաջի գլխում 3-րդ եւ 4-րդ խոսքերը. Օրինալ լինի Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, գթությունների հայրը եւ ամեն մխիթարության Աստվածը, որ մխիթարում է մեզ մեր ամեն նեղության, նեղությունը, որ մենք կարող լինենք մխիթարել նրանց, որ ամեն տեսակ նեղություն են, այն մխիթարությունով, որոնք մենք Աստվածանից մխիթարվում ենք։ Սիրելիներս, կար մի դեպք, գիտեք, երբ որ ես վերադարձել էի Մոսկվա, մի եղբայրն է կորցրել էր իր աշխատանքը, կորցրել էր ֆինանսները եւ շատ նեղ վիճակում էր։ Եվ ես հիշում եմ, նա ծառայությունից հետո դուրս եկավ եւ նա մի փոքր ասեց նրա մասին, թե ինչ է կատարվել։ Եվ գիտեք, մենք մի քանի հոգով կանգնած էինք եւ բոլորը լռեցին, որովհետեւ ասելու բան չկար։ Երբ որ ինչ որ մի բան է կատարվում քրիստոնյայի կյանքում եւ լինում է նման կորուստներ, շատ ժամանակ չես հասկանում ինչ ասես, բայց փառք Աստուն, որ ես նման իրավիճակով անցել եմ, սիրելիներս, ես անցել եմ նման իրավիճակով եւ ես կարողացա ճիշտ տեղին, ճիշտ ժամանակին տալ էր խորհուրդը եւ տալ են ամեն ինչը, ինչի կարիքը այդ մարդը հենց այդ պահին ուներ, որպեսզի ուղակի նա ստանար մի փոքր մխիթարություն։ Հալելույա։ Հովանես 16:22 ասում է, «Եվ դուք էլ հիմա տրտմություն ունեք, բայց դարձյալ կտեսնեմ ձեզ, եւ ձեր սիրտը ուրախանա, եւ ձեր ուրախությունը ոչ ոք չի առնի ձեզանից»։ Եվ վերջում ուզում եմ սիրելիս կարդամ նույնպես այստեղը շատ ծանոթ մեզ տեղ, Մատթեոս 11:28, Տեր ասում է, ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ,
ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեք, որովհետեւ ես հեզեմ եւ սրտով խոնար։ Եվ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթեւ։ Սիրելիներս, ես ձեզ կարող եմ ասել իմ անձնական օրինակից, երբ որ ես արդեն զգում եմ, որ ել չեմ կարողանում, ես անկեղծանում եմ ձեզ հետ, որ ես էլ ձեր նման մարդ եմ, եւ որ զգում եմ արդեն սա իմ ուժերից վեր է, արդեն այս բեռը, չգիտեմ, ապրուստի, ընտանիքի կամ եկեղեցու այնքան արդեն ծանր է, որ չեմ կարող էլ տանել։ Գիտեք, ես գիտեմ այս խոսքը Աստծո, եւ ես ընդամենը գալիս եմ իմ ծածուկ սենյակը եւ ասում եմ, Տեր, ել չեմ կարողանում, ես խնդրում եմ քեզ, վերցրու։ Եվ ես քեզ ասեմ, վարկյանական Աստված լսում է եւ վերցում է այդ բեռը եւ տալիս է իր բեռը, որը թեթև է։ Եվ հարցը նրանում չի, սիրելիս, որ խնդիրը քո միանգամից լուծվում է, հարցը դրանում չի, նո, հարցը նրանում է, որ դու արդեն ունես ուրիշ սիրտ, դու ունես ուրիշ տեսանկյուն նայելու, ուրիշ ձև ես նայում այդ խնդիրին, դու հասկանում ես, որ այն մեկը, ով որ քո բեռը վերցրեց, ուրեմն նա ունի զորություն, որ քո հարցն է լուծի, եւ ուղակի վստահելով սպասում ես նրան, երբ որ նա լուծի այդ քո հարցը, այդ քո խնդիրը։ Հալելույա։ Սիրելիս, նույնպես եւ Հովսեփը, լինելով այդ մարդը, որ Բերթում տարիներով մնաց, գիտես, եթե ժամանակից շուտ նրան ազատեին Բերթից, այո, նա կազատվեր, այո, մարդկային տեսանկյունից անարդարությունը դուրս կգար, բայց ես կարծում եմ, եթե նա ազատվեր, նա ընդամենը կլիներ մարդ մնացած մարդկանց պես, եւ նա երևի չվերադառնար եւ չտեսներ իր բարեկամներին, եւ նա չէր դառնա այն, ով որ պետք է դառնար, բայց երբ որ եկավ ժամանակների լիությունը, երբ որ եկավ ժամանակը Աստծոց, Աստված բացեց դռները եւ Փարաոնը կանչեց նրան, եւ ոչ միայն ազատեց նրան, այլ սարքեց նրան երկրորդ մարդը իրենից հետո։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Սիրելիներս, մինչև մենք կաղոթենք, ես ուզում եմ ասեմ, որ այս հինգ թիվը եկավ իմ սրտին, կարծում եմ, որ մարգարեական է, որ հինգը, սիրելիներս, ինչպես ասեցի, դա տիրոջ շնորհքի եւ բարյության թիվն է Աստվածաշնչում։ Սիրելիներս, եւ մտածում եմ, որ այս ամսի հինգից, այսինքն մայիսի 5-05-05, մենք սկսենք մտնենք բոլորս 5 օրվա տիրոջը երեսը փնտրելու ժամանակաշրջանի մեջ։ Մենք ամեն մեկս որոշենք, ես չեմ ասում 5 օր ծոմ պահենք, բայց որոշենք, որ ամեն մեկս մենք գոնե մի ժամ, սիրելիներս, մենք տիրոջ երեսը կփնտրենք ամեն այդ օրը։ Փնտրենք, սիրելիներս, եւ 5 շաբթի, որը 5-րդ օրն է շաբաթվա, երեկոյան ժամը 5-ից մտնենք ծոմապահության մեջ մի օրով մինչև ուրբաթ ժամը 5-ը, սիրելիներս։ Սիրելիներս, ես հավատացած եմ, որ սա մարգարեական է մեր համար, ես հավատացած եմ, որ տիրոջ շնորհքը ավելի կգործի մեր մեջ, ես հավատացած եմ, որ մենք կտեսնենք էլ ավելին տիրոջ բարյությունը, ես հավատացած եմ, սիրելիներս, որ սա կօգնի մեզ, որ մենք ճեղքում ունենանք։ Հալելույա, Փառք Հիսուսի, Փառք Հիսուսի։ Ես ուզում եմ սկզբից աղոթեմ նրանց համար, ով որ ունեն խնդիրներ այսօր, ով որ նեղությունների մեջ են։ Ես ուզում եմ, որ դու կանգնես ոտքի, ես խնդրում եմ քեզ, որպեսի դու քո ձեռքը դնես քո սրտի վրա եւ աղոթես, ասես, սիրելի Տեր, ես խնդրում եմ քեզ, որ դու ազատես ինձ ամեն ձևի դժվարություններից, ամեն ձևի նեղություններից, ուշ տուր ինձ, որ անցնեմ ինչքան որ պետք է անցնեմ, եւ ես հակառակվում եմ քեզ, Սատանա, եւ ասում եմ, հերվացիր ինձանից Հիսուսի անունով, Հիսուսի անունով հերվացիր ինձանից։ Հալելույա։ Սիրելիներս,
Եվ երկրորդ աղոթքը երկրորդ ուզում եմ դիմել բոլոր նրանց ով որ Հիսուս Քրիստոսին դեռ չեն ընդունել որպես Տեր եւ Փրկիչ։ Աստծո խոսքը ասում է որ եթե դու քո սրտում հավատաս որ Հիսուսը Տերն է եւ քո շուրթերով դա դավանես փրկված կլինես։ Բայց իհարկե ի՞նչն է կարևորագույն բաներից մեկը որպեսզի ոչ թե մենք այդ աղոթքը անենք այլ որպեսզի մենք ապաշխարենք մեր մեղքերի համար, մեր սխալների համար, որովհետև առանց ապաշխարության չկա մեղքերի թողություն։ Եվ ես խնդրում եմ քեզ, որպեսզի դու հիմա ապաշխարես քո մեղքերի համար։ Եթե դու հավատում ես, որ Հիսուսը քո Տերն է եւ ուզում ես ընդունես նրան, ես խնդրում եմ կրկնի իմ հետևից հետեւյալ խոսքերը։ Հայր իմ Աստված, ես խնդրում եմ քեզ, որ դու ներես ինձ բոլոր իմ մեղքերը, բոլոր իմ անցյալը։ Ես ընդունում եմ քեզ Հիսուս Քրիստոս որպես իմ Տեր եւ իմ Փրկիչ։ Ես բացում եմ իմ սիրտը եւ հրավիրում եմ քեզ, խնդրում եմ արի եւ դարձիր իմ Տերը եւ մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով Հիսուսի անունով։ Ամեն։ Սիրելիս, եթե դու աղոթեցիր ես աղոթքը, ես շնորհավորում եմ քեզ, քո անունը գրվեց կյանքի գրքի մեջ եւ ոչ ոք չի կարող քո անունը այնտեղից ջնջել։ Եվ ես քեզ ասեմ, եթե դու դա արեցիր եւ դու անկեղծ էիր, ես խնդրում եմ քեզ, որպեսզի դու սկսես կարդալ Աստվածաշունչը, սկսես աղոթել, հետևել մեզ, եւ եթե դու այս քաղաքում ես ապրում, երբ որ բացվեն դռները եկեղեցիների եւ վերջանա այս խառնաշփոթը հիվանդության հետ, որ դու գաս եւ միանաս մեզ։ Եթե դու ապրում ես ուրիշ քաղաքում, գտիր եկեղեցի, որտեղ քարոզում են Աստծո խոսքը, միացիր, եթե ունես դժվարություն, կապնվիր մեզ հետ եւ մենք կօգնենք քեզ, որ դու գտնես։ Եղիր օրնված, արի մի երկով է փառաբանենք մեր Աստծուն եւ կհանդիպենք մյուս շաբաթ։